Ճերճկելը սեմիսանանգը հարցներ ինչու ծեր այսօր հադուկ շաբիկները հակած է կամ ինչ պիտի դոնենք վաղը, ինչու վաղը դասավանդություն չգա, ինչու վաղը դպրոց չգա, բելա ինչու։ Ավրիլ 24-ը։ Եթե լսենք ավրիլ 24-ը, ինչ կհիշենք մեր միտքը, ինչ փարգուք է։ Շանտ։ Այո, Շանտ։ Եվոր long time ago ancestors met on Abrikasan Chorsin match. Yeah. Նախահայրերը, մեր նախահայրերը, այո, նահատակվեցան ցեղասպանությունն է, հայ ժողովրդին ցեղասպանությունն է։ Ցեղասպանության քարին անգլերենը գիտեք կարծեմ ինչ է։ Ցեղասպանություն, այսինքն Լազարո գիշես։ Genocide. Չի անգլերեն բառը genocide-ը, հայերենով ցեղասպանություն։ Ցեղը նշանակի ժողովուրդ, nation։ Այսինքն nation-ի մը ժողովուրդի մը սպանությունը, the killing of a nation։ Ցեղասպան, որով հետո բայ դորերուն ասքի 100-ից 110 դարի առաջ թուրքերը որոշեցին, ծրագրեցին քնաչնչել հայ ժողովուրդը։ Այո, անոր համագեցենք հայ ժողովրդին ցեղասպանություններ, ցեղասպանություններ։ Հիմա անոնք որոնք հետևեցան մեր տասին Շուշանը տասին, մենք արդեն երկու շաբաթ է գխոսինք ասնյութին մասին։ Որոնք հետևեցան, որոնք հետևեին երկու շաբաթ է, հետևեիք, այո, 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 ես արդեն մեծ մասը ձեր աշխատանքներում մեծ մասը արդեն ստացա։ Ուրեմն, եթե կհետևեիք, արդեն գիտեք, որ այս պատմությունը պատահած է 105-110 դարի առաջ, այսինքն 115 թվականի ժամանակները։ Ուրեմն, այս իրական պատմություն է, որ պատահած է, այս պատմության մեջ զիգ աղջիկ մի մանկության պատմությունը գրե փայց տղակ, այդ պատմությունը պատահած է ամեն մեկ հայ ընտանիքի, որովհետև թուրքերը այդ օրերուն պատմական Հայաստանը արդեն գրաված էին 600 դարի է, 600 դարի է պատմական Հայաստանը, the historical Armenia։ Դուք իշեք մեկ-մեկ հատասարանը կարդես մունենք, որ ես ներգա Հայաստանը, բզդիկ Հայաստանը և պատմական Հայաստանը իրար մեկ գդրած էի, բաժնած էի, իշեք այդ կարդեսը։ Երբեմն կովկովի գտնեի, կովկովի գտնեի եւ ցույց կտայի մեր պատմական Հայաստանը եւ մեր ներգա Հայաստանը։ Այդ պատմական Հայաստանը մեծ բաժինը արևմտյան Հայաստանը գրաված էր թուրք 600 տարիները ի վեր։ Եվ երբ որ համաշխարհային պատերազմը սկսավ 1914-ին եւ աշխարհ իրար անցած էր, մեծ պետությունները, նա the big countries, իրար հետ կամ իրար չեն պատերազմներ ունեին, թուրք կառավարությունը որոշեց այդ օրերուն, սա ամենեն հարմար ժամանակն է, որ հայ ժողովուրդը փնաչնչեմ, բոլորովին սպանեմ կամ դեղահանեմ, իրենց տուներեն հանեմ եւ վերջնականորեն գրավեմ պատմական Հայաստանը։ Եվ ինչպես որ մեր այս Շուշանը տասի մեջ տեսանք, ըստիկ աղջիկը գսեց, իսկ ինքը շատ լավ ցանկ ուներ եւ հանգարց սեբադերազմը սկսավ եւ իր ցանկը բոլորովին փոխվեցավ։ Իրիսկավես հայ դորերուն ամեն հայերուն ցանկը պատմական Հայաստանի մեջ ապրող բոլոր հայ ընտանիքներուն ցանկը բոլորովին փոխվեցա։ Ինչպես որ դուք զինվորները եկան քիշեր իր հայրը արին դունեն դարին, նայվա դուք զինվորները քացին մույս քյուղերու մեջ, մույս քաղաքներու մեջ, բոլոր բավաները, մեծ եղբայրները արին դարին ասին, որ թուրքը պատերազմի մեջ է, զինվորի պետք ունին, բժիշկի պետք ունին, փաստաբանի պետք ունին։ Եվ այսպես դուներու մեջ մնացին մամիկները, երեխաները, մամաները։ Անգեյց եկան թուրքերը եւ այս ընտանիքներուն ստիպեցին, որ դունեն թուրս ելեն, ասին, որ ելեք քացեք, պատերազմը հույս աբախով չէ։ Եվ հայ ժողովուրդը չգիտсав ուր գերթան, թեպի ուր գերթան, ինչու իրենց տուներեն ելան, եւ այսպես թուրք զինվորները իրենց ստիպեցին, հրեցին, քշեցին, ակսորեցին, այսին էքզայլերին եւ արևմտյան Հայաստանի սահմաններեն թուրս ծերին։ Մենք այդ օրերուն դղակ
تکاور چونه اینگ، نخکه چونه اینگ، سیمبول ها چونه اینگ، پنگ ها چونه اینگ. او باشپانیت، میری ارگیر آی دارون. باشپانیت سین، او باشپانیت بلا. کچبرتانه. مال کچبرتانه شادونز، برچاتر در کچبرتانی باد موچونه. های فدائینه را. Իսկ հայ ով են հայ ֆիդային, ով է, հայ ֆիդային այն հայ երդասարդն է, որ ոտքի ելավ, ըսա որ, ոհ, չլա այսպես, մենք պետք է պաշտպանենք մեր ընտանիքները, մեր քյուղերը, մեր քաղաքները, և այս խումբը հայ երդասարդներ, young guys, խումբը հայ երդասարդներ, իրենք իրենց մարզեցին, որտեղ մենք քանակ չունենք, որտեղ թակավոր չունենք, նախակար չունենք, they trained themselves, իրենք իրենց մարզեցին, Եվրոպայեն մոդագա երկիրներեն զենք բերին, զենք կորձածից սորվեցան և շատ մկյուղերու մեջ ինքնապաշտպանություն էր, self-defense-ին իրենք իրենց պաշտպանեցին։ Բայց անշուշտ թուրքը ավելի զորավոր էր դղակ, որովհետև իրենք շատ ավելի զորավոր զենքեր ունեին։ Այս հայ ժողովուրդը շատ քաչ դուրս եկավ դղակ, որովհետև Եվ որ կալեցին անաբատներում մեջ են, օրեր, շապատներ, շապատներ դղակ կալեցին, շադեր մնացին փոբիկ, անոթի, ձարավ, և հասան բատմական Հայաստանեն թուրս մույս երգիրներ, հասան Սուրյա, հասան լիպանան, և ինչպես որ Շուշանը տասին մեջը դեսակ, ջովի, Շուշանը տասին մեջ ինչպես որ դեսակ, և որ լիպանան հասան, Սուրյա հասան, Պարսկաստան հասան, Եգիպտոս հասան, ուր որ հասան, խումբը ուր որ հասավ, թուրք զինվորներ իրենց ուր որ քշեցին, ուր որ առաջնորդեցին, աս հայերը սկիզբը շատ-շատ դժվար կյանք ունեցան, նախ շատ դգարացած էին, հիվանդ էին, անոթի, շատեր իրար գործընծուցին, երբեմն մամաները իրենց զավակները գործընծուցին, զավակները իրենց մամաները գործընծուցին, այո ալիք, ճաբրասան, այո ալիք, Այս արդու ես կարդեսմը կծեցիր Հայաստանը, բատմական Հայաստանը, Սուրթյան։ Աբրիս ալիկ, ես արդեն այսո ծեզի բիդիդամ, մեր պոլտորին մրա թրած եմ, բիդի ես եմ ինչ բիդին ենք ատ կարդեսով, աբրիս ալիկ։ Ուրեմն, այս ժողովուրդը, որ հասավ այս օդար երգիրներ, երևակայեցեք տղակ, տրամ չունին, աղկադացած են, որտև իրենց դուները ծկեցին, իրենց տրամները, պատմական Հայաստանը ծկեցին և դուրս ելան, այս ընտանիքները գրնակ երևակայել, որքան դժվար կյանք ունեցան, աշխատելու, կորց գտնելու, որովհետև այդ երկրին լեզուն էլ չէին գիտեր, արաբերեն չէին գիտեր, բարսկերեն չէին գիտեր, եթե ֆրանսա հասան, ֆրանսերեն չէին գիտեր, որքան դժվար էր իրենց համար ետ կյանքը սկսիլ, բայց ըրին դղակ, անոր համար գսենք, որ հայ ժողովուրդ իսկապես քաչ ժողովուրդ է, ետ մեջտեղ եկան, ետ աշխատեցան, սկսան դուներ չինել, ճիշտ է, որ սկիզբը աղկադիկ դուներ չինեցին, դպրոցներ չինեցին, հայկական դպրոցներ չինեցին, ճիշտ է, որ սկիզբը նորեն, աղկադիկ շատ բզդիկ դպրոցներ չինեցին, բայց չինեցին, որպեսի հայ բադանին, հայ երդասարդը դպրոց երթա, հայրեն սորվի։ Եվ գամաց, եվ որ ավելի սկսան թրամշախիլ, ավելի վարժվեցան այդ կաղաքներում մեջ, գյանքը իրենց համար ավելի չրացավ, սկսան շիներ, ավելի լավ դուներ, ավելի լավ թբրոցներ, հայգագան եգեղեցներ, և գարձեք թե, ամեն մեկ հայ ընդանիք, ուր որ հասավ, լիպանան հասան, Բարսկաստան հասան, Սուրյա հասան, կամ Ամերիկա հասան, այդ երկիրներում մեջ հայերը կողքովի կալով, գարձեք թե շինեցին, հիմնեցին, նոր բզդիկ Հայաստանը, ունեցան հայկական դպրոցներ, ունեցան հայկական եկեղեցներ, ունեցան հայկական ագուտներ, քովքովի եկան իրար օգնեցին, և այսպես հայ ժողովուրդը ետ ոտքի ելավ։ Ինչ որ թուրքը ուզեց հայ ժողովուրդին փնաչնչել, հայ ժողովուրդին փոլորովին սպանել, չհաջողեցավ։ Սա այս կփաստե, որ հայ ժողովուրդը որքան քաչ, որքան խելացի ժողովուրդ է։ Այս մեր բաբերը դղակ, այս ցեղասպանութենեն ազադած մեր բաբերը մեկ նպադակ ունեին, ինչու այդքան աշխատեցան, որպեսի նոր դպրոցներ փանան, իրենք ուզեցին, որպեսի իրենց մեր վերջ եկող սերունդները, օրինակ իմ սերունդը, ձեր ծնողներուն սերունդը,
Ser serunte poloris garenang haygadan tubrotsner yertal irar het garenang khosil hayeren hayeren sorving bahbaneng mer lezun bahmaneng mer avantutyunera mer sovorutyunera sorving mer batmutyuna chmornang vor meng unin batmagan hayastan ma evat hayastana ormeng yet petke arneng